Բարև ձեզ, հարգելի ակնթիռներ։ Հետ միջօրեի ժամը 4-ն է։ Future պատկերասփյուռի գայանը կսկսենք հայերեն լուրերը։ Նախ կփոխանցենք հորակիրները։ 14 մարտի ուժերով պատվիրակություն մղացել է Տրիպոլի իբրև զորակցություն քաղաքին եւ անոթ բնակիչներուն։ Լիբանանի մեջ առևանգված երկու թուրք օտաչուները ողջ առողջ գերևնան վիդեո երիզիմը մեջ։ Ուրան ռափագոցում Դամասկոսի եւ դրայի վրա, իսկ Հջայրայի մեջ լարված տակարտի մեջ դեպանկով գսպանովին Հզբալլայի եւ Աբուլ Ֆադլ Աբաս Ջոգադի ավելի քան 50 զինյալ։ Գանցնիկ մարամասնություններու Լիբանանի անկետնի վրա Տրիպոլի մեջ այսօր դիրեց հանդարտ մտնորդ երեկվան վայթումներ են իդք։ Քաղաքի Բարզաշ Թաղին եւ Աբուլ Ալի Քեդին մեջ երեք արցանակրվեցան վայթումներ առանց մարդկային վնասներ պատճառելու։ Իբրև զորակցություն քաղաքին եւ անոր բնակիչներուն այսօր Տրիպոլի այցելեց 14 մարտի ուժերու ընդհանուր քարտուղարութեն են պատվիրակությունը։ Պատվիրակությունը Տրիպոլիի եւ Հյուսիսային Լիբանանի մուֆտի Շեխ Մալեք Շահարի հետ քննարկեց Հյուսիսային Լիբանանի մեջ ազգային համակոմարի նմանօրինակ ժողովի մգայացման գարելիությունը, որուն մասնակցություն կբերեն բոլոր համայնքներն ու քաղաքացիական ընկերության ներգայացուցիչները։ Նման ժողովը կնպատակաթրե բոլորին ասել, որ եթե կան քրիստոնեական, ալավիական կամ սուննիական մտավախություններ, ապա այդ մտավախությունները պետք է գրենք համակոյակցության թրոշին ներքև, ասավ 14 մարտի ընդհանուր քարտուղարութեն Ղարության անդամ Ֆարեսը Սայիդ աննայվ նշեց, որ Ռաֆի Հարիրին եւ Պիերը Ժմայելը սպանողը գբատկանի ոչ ռակորդներու համայնքին եւ ոչ թե քրիստոնեության կամ իսլամության։ Իր գարկին մուֆտի Շահար ասավ, որ ուրիշներու զենքը մարդահրավեր գողեմիս կողմերուն, հառաչացնելով քրքրություններ եւ հագազդեցություն։ Շահար ընդգծեց Լիբանանի եւ լիբանանցիներու միասնականության անհրաժեշտությունը, նկատել դալով, որ Ռաֆի Հարիրին սպանվեցավ, որովհետեւ Լիբանանը դուրս բերավ ավերակներու դագեն եւ զայն վերաթարցուց քաղաքական աշխարհակրությամբ։ Մենք պիտի շարունակենք Լիբանանը իբրև հայերենիք եւ բաժկամ ներգայացնել ուղեկիցը, ասավ Տրիպոլիի մուֆտին։ Չայներու քերակուն խորհրդի փոխնախագահ Շեյխ Աբդել Ամիր Ղաբալան աթհայդոնի նարիտով դրված կարոզին մեջ բեդութենեն բահանջեց ժողովրդի բոլոր հատվածները աբազինել։ Բեդությունը անոնց պետք չէ զենքի արդոնակիրներ դա, այլ շատ խիստ վերապերի, որով հետև հողը չի պաշտպանվիր զենքով կամ բայթումներով, այլ բարի կորձերով, ասավ Ղաբալան, հարց տալով, թե ինչու ճշնամություն քոյություն ունի Բեյրութի հարավային արվարձաններուն հետ։ Անգոչ ուղեց Սուրյո ըմպոստներուն վերջ տալու ահապեկչության եւ մարդոց հանդեպ կորձատրվող անիրավությանս։ Ներքին գործոց նախարարի պաշտոնակատար Մարուան Շերբել հայտարարեց, թե երկու թուրք առևանգյալներուն Երևումը, Լիբանանցի եւ թուրք առևանգյալներուն, ինչպես նաեւ երկու քրիստոնե առաջնորդներուն մարդասիրական թադին փարվոք ավարդին սկիզբն է։ Շերբել Շարկալ Աուսատ օրաթերթին հայտնեց, թե ապահովական ուժերը ցարտ չեն հաջողած ճշտել թուրք առևանգյալներուն գտնված վայրը, որովհետև առևանգողները զանոնք գդեղափոխեն շրջանե շրջան։ Շարբել նաև լավադեսություն հայտնեց Ազեզի մեջ առևանգված լիբանանցիներու ազատ արձակման հավանականության մասին։ Լիբանանի մեջ առևանգված երկու թուրք օտաչուները երեք հրաբարակված վիդեո երիզիմը մեջ հայտարարեցին, թե իրենք ողջ առողջ են։ Առևանգյալները նաև նշեցին, թե երիզը արձանագրված է 14 հոգդեմփերին եւ թե իրենք գարոտցած են իրենց երկրին ու ընտանիքներուն։ Նշենք, թե երկու թուրքերը առևանգված էին Բեյրութի օտագայանի ջամփուն վրա անցյալ 9 օգոստոսին։ Սուրյո մեջ հեղափոխական սանա գործակալությունը նշեց, որ ազատ բանակը այսօր առավոտյան լարված տագարտիմը շնորհիվ հաջողած է չեզոքացնել Հզբալլայի եւ Աբուլ Ֆադլ Աբաս Ջոգադի ավելի քան 50 զինյալներ Դամասկոսի հարավային Հջայրայի բարձերուն մեջ։ Մինչ այդ փուրն փախումները կշարունակվին ազատ բանակի եւ Ասադյան ուժերուն միջև Հալեբի գետրոնական փանդի շրջակայքը, որուն զուգահեռ զինվորական օդուժը ձաններ ռմբագոցման գենթարգե բանակի եւ փանդի շրջակայքը։ Դրա արվարձանները եւ հատկապես Տաֆիսն ավանը գենթարգվի ձաններ հրթիրագոցման, որուն արևելյան հատվածներում մեջ փախումներ դեղի ունենան զինվորական փանագադեղիին մեջ։ Նշենք նաև, որ Սուրյո ընդդիմության դարբեր աղբյուրներ այսօր հաղորդած էին, թե Սուրյո ազատ բանակի ենթագա եղող Հյուսիսի փոթորիկ Ջոգադին եւ ծայրահեղական Դաեշ շարժումին միջև սաստիկ փախումներ արձանագրված են, որոնք հատկապես կետրոնացած են Թուրքիո հետ սահմանամերջ շրջանին մեջ, ուր Դաեշ փորձած է դիրաբեդել Բաբ Սալեմի անցքին, բայց հանդիպելով փուրը ընդդիմադրության ետ մղված է։
Հայաստանյան լուրերով Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան գմասնակցի Վիլնյուսի մեջ նոյեմբերի վերջավորության գայանալիք Եվրոպական միության արևելյան գործընկերություն ծրագրի անդամ երկրներու կակատնաժողովին։ Այս մասին հայտնեց Լիտվանիո խորհրդարանի փոխնախագահը, որուն խոսքով նախքան Վիլնյուսյան հանդիպումը Երևանը գցկտի հասնել Եվրոմիության հետ քաղաքական երկխոսության ամրապնդման, որ կնվաստե ավելի լավ փոխըմբռնման։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Հովիգ Աբրահամյան Բրյուքսելի մեջ Եվրոպայի հայ համայնքներու գազմագերբած 3 համակումարին մասնակցել է յետք, այցելեց Բրյուքսելի հայկական եկեղեցի եւ ձաղգեբսակ զեդեղեց հայ ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված խաչքարին։ Աբրահամյան նաեւ հանդիպում ունեցավ Եվրոպական խորհրդարանի փոխնախագահ Յացեկ Բրոդասիևիչի հետ։ Աբրահամյանը ասաց, որ մաքսային միության միանալու Հայաստանի որոշումը ամենևին չի նշանակեր Եվրոպական միության հետ քաղաքական երկխոսության թատրեցում։ Եվրոպական միությունը գշարունակե մնալ Հայաստանի կարևորագույն գործընկերներեն մեկը, իսկ արևելյան գործընկերության շրջակիցներ ներս եվրոպական մերձեցումը մեր արդակին քաղաքականության առաջնահերթություններեն է, ասավ Աբրահամյան, շեշտելով, որ Հայաստանի մեջ պիտի շարունակվին ժողովրդավարական բարեփոխումներու խորացման գործընթացը։ Գանցնինք Արցախ։ Արցախի հանրապետության նախագահ Պակո Սահակյան Բրյուքսելի մեջ Բելգիկացի խումբը գործարարներու հետ հանդիպման ընթացքին նշեց, որ Արցախը շահակրկրված է Բելգիկայի եւ անոր գործարար հատվածի հետ գաբերու զարգացմամբ։ Ըստ Սահակյանի, Բելգիկայի հետ փոխգործակցությունը օգտակար կլինի ինչպես Արցախի, այնպես էլ Բելգիկայի գործարար շրջանակներուն համար, հաշվի առնելով Արցախի մեջ գործող ազատ հարգային ճաշտը, աժան եւ վորագյալ աշխատուժի եւ հարուստ բնական բաշարներու արգայությունը, բնակչության ղարքաբահ եւ օրինաբաշտ լալը։ Լիոնի հետ Երևանի գործընկերային հարաբերությունները շուրջ 20 տարվա պատմություն ունին, ինչ որ երկողմանի գաբերու ամրության լավագույն ապացույցն է։ Այսպես հայտարարեց Երևանի քաղաքապետ Դարոն Մարկարյան Լիոնի մեջ գայացած հայ մենք գկարևորենք ֆրանսական քաղաքներու եւ շրջաններու հետ բոլոր ուղություններով համագործակցության զարգացումը, ասավ Մարկարյան, ավելցնելով, ոչ Երևանի եւ Լիոնի միջև համագործակցությունը ներգայիս կիրականացվի երամյա համագործակցության ծրագրի շրջակիցներ ներս, որով հստակ նախանշված են գործակցության ոլորտները, պատասխանատուներն ու իրականացման ժամանակացույցը։ Եվ այժմ ծանոթում այն ընդմիջում, որ մեր հետ հարցազրույց արվեստաբան Մովսես Հերգելյանի հետ։ Շարունակենք մեր հաղորդումը։ Նոուազ արկ ցուցասրահը այս տարի ունեցած է փեղուն գործունեությունը։ 5 ցուցահանդեսներուն մասնակցելով տարբեր երկրներու եւ միջազգային թեմահարթակներու վրա ցուցասրահը իր անփոխարինելի նպաստը փերած է հայ արվեստի տարածման եւ հայ արվեստագետներու միջազգային օրեն ճանաչման ուղին վրա։ Նոուազ արկի վերջին ցուցահանդեսը դեղի ունեցած է շուրջ 1 ամիս առաջ Կոպենհագենի մեջ, Հայաստանի անկախության 22-րդ դարեթարցին օրը։ Եվ այս առիթով գահյուրընկալենք Նոուազ արկ ցուցասրահի սեփականադեր դոկտոր Մովսես Հերգելյան, ծանոթ Մովսես Ձիրանի անունով։ Բարի եկածեք դոկտոր Հերգելյան։ Բարև ձեզ։ Դոկտոր Հերգելյան, եթե կարելի է մեր ակնթիռներուն հագիրճ ծևով ներկայացնեք այս տարվան ծեր գործունեությունը։ Այս տարի փոխան 2 կամ 3 ցուցահանդեսի Նոուազ արկը ունեցավ 5 ծերնարգներ, ցուցադրեց հայերենի եւ նաեւ սփյուռքի գարկ արվեստագետներու ստեղծագործությունները դարբեր երկրներու մշակույթի կենտրոններու մեջ։ Առաջինը դեղի ունեցավ մարտին Նյու Յորքի մեջ, երկրորդը Մոնակոյի մեջ, երրորդը Մարսեյ, որ ուներ Փարիզ իրական բնույթ, 5-րդը ֆրանսական Կոնյակ քաղաքի, ուրեմն Կոնյակ քաղաքի շատոյի մեջ, տեղյակի մեջ, եւ վերջինը ուրեմն Կոպենհագենի ամենահեղինակավոր ցուցասրահներեն մեկուն, Քեթ Ալեքսանդրինի ցուցասրահի մեջ, որ ոչ միայն սկանդինավ, ոչ միայն տանյական նշանակություն ունի, այլ ընդհանրապես հեղինակավոր ցուցասրահ մնե ամբողջ սկանդինավյան երկրներում մեջ։ Անոր դերը տքսուհի մնե Քեթ Ալեքսանդրին, որ շատ ծերտ գաբեր ունի սկանդինավյան երկրներու վերնախավի մեջ, նույնիսկ Տանյո Թակուհիին հետ մոդիկ գաբերու մեջ է միշտ։ Լավ, ծեր վերջին ցուցահանդեսի
Կոպենհագանի մասին, որ ինչպես նշեցիք, ունեցավ ազգային հայրենասիրական կարոզչական բնույթ։ Գարելի է մանրամասն ընդդեղեցություններ փոխանցել այս սերնարգի մասին։ Այո, ուրեմն ցուցահանդեսը գգրեր տեսփանի բարոն Հրաչիա Աղաջանյանի հովանավորությունը եւ ինչպես որսի դեղի ունեցավ ճիշտ Հայաստանի անկախության 22-րդ դարետարցին հրավիրված էին շատ պարտր մագարտակի անձնավորություններ եւ զարմփան հատկանշականը այն էր որ գազմագերբողը տքսուի քետ Ալեքսանդրինը այդ ցուցահանդեսը անվանած է չպարտահայտված որուն տեսանյութը գտի դենք այժմ չպարտահայտված կանցեր հավասիկ այո անգլերենով կրած է undiscovered treasures այո եւ իսկապես սկանդինավյան երկրներու համար չփասահայտված կանցեր էին որովհետեւ հոն մի ոչ միայն ժամանակակից արվեստագետներ կներգացրեին ինչպես ասենք Վահրամ Տավթյան, Ռուբեն Ապովյան, Այվազ Աբոյան, Վարուժան Վարդանյան, Հենրիկ Էլիպեգյան եւ ուրիշներ այլ գործակցաբար Հայաստանի պարտեր արվեց ուտասրահի մեջ հոն գստած էինք բերել նաև Փարաջանովեն ստեղծագործություններ եւ ոչ միայն Փարաջանովեն այլ նաև Արշիլ Գորկի, Երվանդ Քոչար, Մարդիրոս Սարյան, Լևոն Թյուտինջան եւ այս ձեւով այս պարտեր մագարտակի ցուցահանդեսը առաջին անգամ լալով հայ կերանգարտությունը գծուցատրեր սկանդինավյան երկրներում է եւ բավականին մեծ աղմուկ ստեղծեց հատկապես պարտեր խավի շրջանակներեն եւ ամենեն հատկանշական առն էր որ տքսուի քետ Ալեքսանդրինը ամիջապես ընտարաչեց դեսպանի հրավերին որբեսի կալ դարի 2014-ին Հայաստան այցելել է եւ իր որոշումով եղելնի 100 ամյակի առիթով դերի բիդի ունենա շատ ավելի մեծ դարողությամբ քաղաքնագարչական ցուցահանդեսը այս անգամ ոչ թե իր ցուցասրահին, այլ տանյո ամենեն հատկանշական պատկերասրահին մեջ, որուն իտարցիալ իր մասնակցությունը պիտի բերե Երևանի պարտեր արվեստ ցուցասրահը։ Լավ, դոկտոր Հերգելյան, շատ է, որուն ագնարգեցիք, կմտածեք մնային ցուցասրահ մը հաստատել այդտեղ, այսինքն Ֆրանսիայի խմիչքներու գետրոն կոնյակ քաղաքին մեջ։ Շատ են այս տղյակն է, որ 17-րդ տարուն գառուցված է եւ Ֆրանսիայի համար ունի պատմամշակութային մեծ նշանակություն, սակայն մեզի համար լավ ան է, որ այսօր անոր սեփականադեր հայմն է, բարոն Հրայր Հակոբյան, որ 5 տարի առաջ գրծավ ցերկ բերել եւ վերածեց այն հյուրանոցի եւ արվեստի գետրոնի։ Այս տարի հոն դեղի ունեցավ Ֆրանսիայի ասենք միջազգային ջազի ֆեստիվալը։ Այո։ Հոն դեղի պիտի ունենան նաեւ այլ մշակութային ծերնարներ, ըլլան քրական, քարվեստական, գերբարվեստի սիմպոզիումներ, նույնիսկ գմդածվի օպերա, բալե պերել, որոնց մեջ նաեւ իհարկե մեծ բաժինը պիտի հատկացվի հայ մշակույթին, իսկ իբրև ցուցասրահ մեզի պարտ վիճակվեցավ, որբեսի այդ շատոն մենք նկարազարդենք եւ քանդակազարդենք ամբողջությամբ եւ նաեւ ուրեմն դիրոջ առաջարկությամբ հոն գմտածենք հաստատել մնայուն ցուցասրահը։ Իհարկե այդ մեգա տյուրին չէ, որովհետև այս բարակային այս ցուցասրահի բնույթը միդլլան միջազգային, միդլլան հին նկարներ, մենք արդեն հոն դեղատրեցինք տղյակին համապատասխան, հնության համապատասխան եւ թանկարաններու մեջ առնված հեղինակներու ստեղծագործություններ, ինչպես այս կերանգարները եւ նաեւ ամերիկյան, եվրոպական, արաբական այլ հեղինակները նաև հոն այո կերանգարներ այո բիդի ցուցադրենք
Եվ իհարկե միևնույնն է, դեն հայ մշակույթը պիտի փորձենք դարձնել նոր։ Վստահաբար։ Շնորհակալություն դոկտոր Մոսես Հերգելյան արդ հարցազրույցին համար, բավական ընդարձակ դեղեցություններ ստացանք ծեր հարաճիգա ծրագիրներու մասին եւս։ Շնորհակալություն եւ վարձկենիք կդար։ Շնորհակալություն նաեւ ձեզի, որ միշտ դեղ գուտակ հայ մշակույթին։ Հաջողություն։ Այժմ հարկելի ագնդիրներ, հասնելու հաղորդման ավարտին վերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ 14 մարտի ուժերու պատվիրակություն մը գայցել է Տրիպոլի իբրև զորակցություն քաղաքին եւ անոր բնակիչներուն։ Լիբանանի մեջ առևանգված երկու թուրքոտաճուները ողջ առողջ գերեմնան վիդեո երեզի մեջ։ Ուրարն փակոցում Դամասկոսի եւ դրայ վրա իսկ Ջեյրայի մեջ լարվածագարտի մեդեվանկով կսպաննվին զինյալներ։ Եվ այսպիսով մեր հաղորդումը կհասնի իր ավարտին։ Տրեսություն։